Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը՝ Եվրոպայի եւ եվ Արդաքին քորձոս նախարարություն։ Ադրբեջան գարաջնորտվի Արցախն աստիճանափար Նախիջևանի վերաձելու ծրակիրով։ Չգան հայեր, չգան խնդիրներ, հայերու ցեղասպանության թանկարանի հայտարարությունը։ Միացյալ ազգերու գազམ་գերբության անվտանգության խորհուրդը գմիջազգայնացնե Արցախյան հիմնախնդիրը։ Արեմեդյան Հայաստանի հայկական վակֆլը քյուղի քյուղաբեդին դեմ հալածանքները սկսած են։ Ջանչնակ Արեմեդյան Հայաստանը։ Արձն։ Նոր դարին ըստ հայկական ավանդույթին։ Արհեսները Արեմեդյան Հայաստանի մեջ։ Արդատակորձություն։ Եվրոպայի եւ արդակին կորձոց նախարարություն։ Ազատություն, հավասարություն, եղբայրություն։ Դիգին նախարար։ Փարիզ 23.12.2022։ Դիգին պատգամավոր։ Շնորհակալություն թե դեմպերի 15-ի ծեր նամագին համար Պերսորի միջանցքի դարածքին դիրող իրավիճակին վերաբերյալ որ կრავեց իմ ուշադրությունս։ Ես լիովին գգисեմ Ձեր մտահոգությունը։ Տեղդեմփերի 12-ին իվեր Հայաստանը Արցախին գաբող ջանաբարի արկելափագում նան ընդունելի է եւ ամենայն հավանականությամբ դի ունենալ լուրջ մարդասիրական հետեվանքներ արցախի բնակչության համար։ Ֆրանսիա գոչ ուղեց անհաբաղ եւ անվերաբա հորեն վերածնել դեղաշարժի խոչընդոտները։ Եվ հիշեցուց ադրբեյջանի ըստանցնած բարդավորությունները 2020 թվականի նոյեմբերի 9-ի երագոն պայմանագրին համաձայն երաշխավորելու մարդուց փոխադրamiչոցներու եւ աբրանկներու դեղաշարժի անվտանգությունը երկու ուղությունով։ Ինչպես գիտեք, լաչինի միջանցքը փաստացի գտնվի ռուսյո Ղազախաբա ուժերու վերահսկողության տակ նույն երագոն պայմանագրով։ Ոչ Ֆրանսիա, ոչ Եվրոպական միությունը, ոչ միացյալ աշկերո գազամագերբությունը այստեղ ներգայեն։ Հասկնալի է, որ Ռուսիա մինչև օրս ոչ իվիջագի է, ոչอัล գցանղա աբահովել անվտանգության երաշխիքները։ Հաշվի առնելով իրավիճակի լրջությունը, Ֆրանսիան Հայաստանի իշխանություններուն խնդրանքով հանդես եկավ նախացերնությամբ, այս հարցը ներառելով Թեգդեմպերի 16-ի միացյալ ասկերո գազագերբության անվտանգության խորութի նիստի օրակարգին մեջ։ Այս հանդիպման հաճորդեց Գրգին Ֆրանսայի նախաձեռնությամբ խորհրդի նոր արդագարք nist Patsevachap-ով, որ թույլ տվավ անոր բոլոր անդամներուն իրենց ցանկությունը հայտնել Լաչինի ժանաբարով անհաբախ շարժումը եւ մարդասիրական գազամագերություններում ուդկը Արցախ վերականգնելու։ Հույսում եմ, որ Միացյալ ազգերու գազամագերբության խորհուրդը পিডի շարունակե իր ինքնավասությունը գիրառել այս կորդի նկատմամբ եւ հաշվի առնելով իրավիճակի լրջությունը, վերջին դարիներու ընթացքին առաջին անգամ পিডի կարողանա 1 ցայնով հանդես գալ այս հարցին շուրջ։ Դիգին Ան Լորենս Հայերու ցեղասպանության թանկարանը Հայդարարություն դարաձաձե Ադրբեջանի գողմե Արցախը Գորիսի դարաձա շրջանին գաբող Միակ Ժանապարի փակման վերապերյալ։ Հայդարարությունը մասամբ կներգայացնենք ստորև։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ին Ադրբեջան շրջափակազը Արցախի Հանրապետությունը աշխարհին գաբող Միակ Ժանապարա։ Հագարակ Ադրբեջանի վերած դարադեսակ բادرվակներուն վերջինս ռազմավարական նպատակը 1-ն է հարգածրել արցախի հանրապետության փնակչությունը ըլքել իր բատմական հայրենիքը ադրբեջան այս հարցին մեջ կարաճնորթվի արցախ նաստիջանափար նախիջևանի վերաձելու ծրակիրով չգան հայեր չգան խնդիրներ միևնույն ժամանակ ադրբեջան ագնհայդորեն բիդի չփավարարվի արցախի հայաթափմամբ Երգու 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմի ետք Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության հրաբարակային հայդարարությունները հստակորեն գվգային Հայաստանի Հանրապետության ներառյալ մայրաքաղաք Երևանի նկատմամբ արգա դարածքային հավակնություններուն մասին։ Սակայն verչին ավելի քան 100 դարիներով ծ միանշանակ գվգային 1 բանի մասին։ Ցեղասպանություն իրականացնողները գրած են իրենց արժանի բադիժը։ Մենք վստահ ենք, որ Ադրբեջանի ռազմակախական ռեգավարությունը եւս Բադասխան Բիդիդահայ ազգին նկատմամբ արդեն իրականացված եւ ներգայից ծրակրավորվող ոճրախորձություններուն համար, իսկ Արցախի Հանրապետության հայությունը հագարակ արգա անասելի դժվարություններուն Բիդի շարունագե ապրիլ եւ արարել իր բاطմական հայրենիքին մեջ։ Միացյալ ազգերու անվտանգության խորհրդին մեջ քննարկումը Զարայեց համաշխարային հանրային ղարձիկին վրա աստելուն եւ Արցախյան հիմնախնդրի միջազգայնացման, անով իսկ ջնշում կորձաթրելով Ադրբեջանի վրա։ «Գ ներգայացենք հադվազներ 2022 թվականի Թեգդեմպերի 20-ին Միացյալ ազգերու գազմագերբության անվտանգության խորհրդին մեջ հնչած ելույթներեն»։ Իռլանդայի փոխներգայացուի Մարտին Գալագը Արցախի ժողովուրդը անգասկած այս ծմրան բիդի փախի մարդասիրական ճկնաժամի։ Որբես խորուրդ մենք պետք է ամեն չանք կորձաթրենք, որբեսի խուսափինք անգե։ Ուստի Իռլանդա գոչկուղե Ադրբեջանի իշխանություններուն անհաբաղ եւ անվերաբահորեն վերագանքնել Բերծորի Ջանաբարով դեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը։ Իռլանդա գաչաքսի հագամարության փանակցային համաբարփակ եւ գայուն ղարկավորման այդ թվին Արցախի Երգարաշամգետ ղարկավիճագին վերապերյալ։ Գաբոնի ներգայացուցիչ Էդվիչ Կումբի Միսամբո մտահոգություն հայտնելս Փերսորի Միչանսկի փագման վերապերյալ, որ գրնահանքեցնել մարտահրայական ճակնաժամի։ Միչանսկով դեղաշարժի իրավունքը պետք է երաշխավորված լնա։ Հնդկաստանի փոխներգայացուցիչ Ջավինդրա Ռակուտահալլի հայտարարեց։ Տերցորի Միչանսկի շրջափակման վերապեರಿಯալ հաղորդակցությունները գվգայեն բացասական հետևանքներով մասին։ Այս ունի մարդասիրական ճկնաշամ առաջացնելու հավանականություն։ Հայաստանի ներգայացուցիչ Մհեր Մարկարյան զսուշացուց, որ շրջափակումը ադրբեջանական իշխանություններուն գողմե գիրարվող համագարկված բռնության հերթական ցուցածությունն է Արցախի ժողովուրդը ցեղային զդումներով յենթարգելու համար։ Անգոջ ուղեց Միացյալ աշխարհի գազամագերբության բաժամիչոցներ գիրարել Ադրբեջանի թեմ։ Եզրափակիչ փանախոսը Ադրբեջանի ներկայացուցիչ Յաշար Ալիևը։ Ան գրկнець Ադրբեջանի ղարավարության սովորական սուդերը հերկելով, որ Փերսորի միջանցքն արկելա փակվաձ է։ Փրնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ Պաշտոնաբես միակ հայկական քյուղը համարվող Վաքֆլեի քյուղաբեդ Բերջ քարթունի թեմ հալածանքները սկսած են։ Մասնավորապես ոստիգանները ներխուժած են անորդուն եւ արքրաված ոկելից խմիճկներ, որոնք անգբահեր դեղացի եւ արդասահմանցի սպոսաշրջիկերուն նվիրելու նպատակով։ Քյուղաբեդին դուն ներխուժած են հիմնվելով կորձող օրենքներուն վրա, ըստ որոնց ոկելից խմիճկերու դան պայմաններու մեջ արդատությունն արխիլված է։ Թեփքը հարուցած է խավարի փնակչության զարմանքը։ Այստեղի բնագիճները մասնավորապես կշեշտեն, որ Vakufle Kyug-ը, որով միշտ հբարդացած են, նահանգի միակ հայկական քյուգն է, որ նաև սպոսաշրջիկներու հոսք ապահոված է։ Այստեղ դարիներ շարունակ դեղական լիկյորներ եւ քինիներ արդատ្រած են, եւ ոչ այդ որևէ խնդիր չի եղած։ Փնագիչները նկատած են որ այս թեպքը խդրագանության դարեր գبارունակ է։ Փնագան ապար հարկ չկա բացադրելու, թե ինչով բայմանավորված եղած է այս հարցագումը հայկական քյուղի, հայ քյուղաբեդի դան վրա։ Այն բարակային, երբ դեղական ոգքելից խմիճքներ գարդածրվին նաև Թուրքիա այլ նահանգներու եւ քավարներու մեջ։ Արեմդյան Հայաստանի արձն քաղաքը գտնվել բարձր հայքի գարին քավարին մեջ, Արեմդյան Եփրադի վերին հոսանքի դարածքին։ Հայտնի է իր բնական հարստություններով՝ նավթ, քարածուխ, երկաթ, անկային շուրեր եւ արխավան թողերով։ Արձան քաղաքին դեղը հնագույն ժամանակներէ իւեր քոյութիւն ունեցած է, է սովորական բնակավայր, որ քաղաքի վերածวาծ է միայն 10-րդ թարեն, երբ արևմտեան Հայաստանի մեջ վերել կաբրեին արհեստակորձութիւնն ու արևդուրը։ 19-րդ հարու առաջին 50-ի շարքացման քակատնագենին հասած այդ քաղաքի մասին վգայություններ ունին ոչ միայն հայ, այլև ֆյուզանտական եւ արաբական մատենագիրները։ Ֆյուզանտացի բատմագիրներ Հովհաննես Ագիլիցեսի եւ Գետրենոսի վգայությամբ սելջուկներու գողմե 1049 թվականին քաղաքը գրավելու ժամանակ միայն սպաննվազներու թիվը գահստներ 150.000 ածի։ Իսկ արաբական մադենակիր Իբնըլ Ասիրը գ հաղորդ թե որ քաղաքեն վերծված ավարը այնքան շատ եղած է որ դաս հազար սայլով հազիվ դարած են արձն ունեցած է հարուրավոր ժարդարաբեդական գոթողներ մաթեոս ուրհայեցիի վկայությամբ միայն անոր եգեղեցիներ ու թիվը գ հասնել 800-ի սելջուկյան եգ հորթաները 1049 թվականի արշավանքի ընթացքին գ հարցագին արձնի վրա եւ այն հիմնահադակ կգործան Վաղեմի քաղաքին դեղը նոր ժամանակներում գհիշադակվի խարարզ անունով քյուղը 19-րդ հարու վերջերը եւ 20-րդի սկիզբները ուներ մոտ 1000 բնագիճ, որոնց մե ավելի քան 800-ը հայեր էին։ Անոնց մեծակույն մասը ոչնչացվածվեցավ 1915 թվականից ցեղասպանության ժամանակ, իսկ հազիվ բրգվածները քախտեցին դարբեր երկիրներ։ Նոր դարին ըստ հայկական ավանդույթին անցյալի վերաիմաստավորման խորհրդանիշ է։ Հայերն այդ տոնը գնշեն անհիշելի ժամանակներէ։ Հազարամյակներու ընթացքին տոնը նշելու ժամանակը փոփոխված յեդու առաջ ինգածէ։ Խոր անսիալին հայոց նախնիները ամանորը դոնաձեն քառնան զարթոնքին արեկ ամսվա մարտի 21-ի քիշերահավասարին օրը, նավասարթը նշած են օգոստոսի 11-ին, իսկ նոր դարին ալ հունվարի 1-ին։ Ամանորի ավանդութերուն մեկ մասն ան միջագան օրենքապovaž ձեր գրագիտ զարերու ճուրի باشտամունքներուն հետ։ Հայաստանի դարբեր շրջաններում մեծ նոր դարван Երեգոյան գայրեին մեծ քերան, որուն մեկ ծայրը գթրվեր գրագին մեջ եւ այրելու ընթացքին այն աստիճանափար ներս կհրային։ Այն վարել է յետ կածուղը գթաղային դաշտերուն մեջ, որբեսի նոր դարին փերքարատը լա գորուսներ չլան։ Սովորաբար ոմանորը Հայաստանի մեջ կթիմավորեն ընդանիքին հետ Արած ցեղանի շուրջ։ Ինչև օրըսալ Հայաստանի вороշ շրջաններում մեծ দনագան դարեհած կպատրաստեն։ Հայաստանի մեջ սուրճ ծնումը նույնպես առանցնահադուկ կնշվի այդ օրը փոլորին տան մեծ ճամիճով փիլավ եւ ցուկ կլա հին ավանդույթին համացայն հրավիրված հյուրերն ու թրացիները դուն մտած ժամանակ ընթերեն շահգուդան սենյագին մեջ արձաթակորձությունը հայաստանի մեջ արձաթակորձությունը զարգացած է հին ժամանակներէ արձաթի քեղարվեստական մշակումը հազարամյակներու պատմություն ունի արձաթակորձական իրերուն մեծ նշանակություն կդրվէ Պատիանգը անոնք աղջկան օժիտին մեջ մեծ մաստ կգազմեին հատկապես 17-ին 19-րդ թարին։ Հետաքրքրական արձաթե իրեր եւ զարդեր գտնվա Ձեն Էրեփունիի, Երզնգայի, Արդաշադի դարաշրջի բեղումներու ժամանակ։ Արձաթակորձերու կարևոր գետրոններ էին Վանը, Անին, Երևանը, Շամախին։ Գիլիկյո վարպետներու церկերով ստեղծված են արձաթե թաքեր, քղխու զարդեր, այլ զարդեր, Սպասկ, Քոդիներ։ Արձատի բոլոր նվերներն առանց նահադուկ արժեք ունեին։ Այժմալ հայ վարբետները գշարունագեն նախնիներեն ժարանկած այս կարևոր արհեստը իրենց փորձը փոխանցելով սերունդներուն։ Այժմ միասին ունկնդրենք հայ ժողովրդական գκεլեր բարերքը։ Այսքան ներ մեր այսօրվան նրա հոսը։ Ո՞նչ նոր հանդիպում մնացեք բարիավ։